Պուտին։ Վլադիմիր Պուտինը հաստատել է Ռուսաստանի նորացված միջուկային դոկտրինը։ Հայեցակարգի համաձայն Ռուսաստանն այսուհետ կարող է միջուկային զենք կիրառել ոչ միայն իր դեմ այդ զինատեսակի կիրառմանն ի պատասխան, այլև սովորական սպառազինության փարձակման դեպքում, եթե այն սպառնում է երկրի ինքնիշխանությանը։ Նորացված փաստաթղթով միջուկային սպառազինությունը կարող է կիրառվել նաև Բելարուսի դեմ հարձակման կամ էլ ռազմական օդանավերի, անօդաչու սարքերի և թևավոր հրթիռների զանգվածային հարձակման և դրանց Ռուսաստանի դաշնության սահմանը հատելու դեպքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաստատում է ամերիկյան արտադրության ATS-CMS տիպի բալիստիկ հրթիռներով Բրյանսկի մարզին հասցված հարվածների մասին տեղեկությունները։ Ռուսաստանի ռազմական գերատեսչության պնդմամբ ուկրաինական զորքերը 6 հրթիռ են արձակել, որոնցից 5-ը ոչնչացվել են, 1-ը վնասվել։ Հարվածների հետևանքով զոհեր և ավերածություններ չկան։ Հրթիռներից մեկի բեկորների անկման հետևանքով զորամասերից մեկի տեխնիկական տարածքում հրդեհ է բռնկվել, այն արագորեն մարվել է, պնդում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի տարածքում Ուկրաինայի հետ սահմանի երկայնքով տեղակայված հյուսիսկորեացի զինվորականների թիվը կարող է հասնել 100,000-ի։ Այսօր իր հեռավար ելույթում դիմելով Եվրախորհրդյանի անդամներին նշել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, պնդելով, որ այս պահին Ռուսաստանի տարածքում գտնվող հյուսիսկորեացի զինվորականների թիվը 11,000 է։ Քանի դեռ եվրոպացի որոշ առաջնորդներ մտածում են Ուկրաինայի գործոնն օգտագործելով ընտրություններ անցկացնելու կամ նմանատիպ բաների մասին, Պուտինը կենտրոնացել է մեկ խնդրի՝ պատերազմում հաղթանակի վրա, պնդում էր Զելենսկին։ Բալթիկ ծովի հատակով անցնող հեռահաղորդակցության մալուխի վնասում նստամենայինի դիվերսիայի հետևանքեր այսօր Բրյուսելում հայտարարել է Գերմանիայի պաշտպանության նախարար Բորիս Պիստորիուսը, մեկնաբանելով Ֆինլանդիան և Գերմանիան, միմյանց կապող Sea Lion 1 օպտիկական մալուխի վնասման մասին տեղեկությունները։ Ես հակված չեմ կարծել, որ մենք գործ ունենք պատահականության հետ, չեմ կարծում նաև, որ այդ մալուխը վնասվել է նավերից մեկի խարսխի կողմից։ Մենք պետք է արձանագրենք, որ գործ ունենք հիբրիդային հարձակման հետ։ Ավելի քան 1000 կիլոմետր երկարություն ունեցող ստորջրյա մալուխի վնասման մասին նախորդին հայտնել էին ֆիննական լրատվամիջոցները։ Այսօր Լուսադեմին վրացական ոստիկանությունը հատուկ միջոցների, մասնավորաբար արցունքաբեր գազի կիրառմամբ, ցրել է Թբիլիսիի պետական համալսարանի մոտ հավաքված ընդդիմադիր նստացույցի մասնակիցներին, ապամոնտաժելով դեռ կիրակի օրն այստեղ տեղադրված շուրջ 3 տասնյակ վրանները։ Հոկտեմբերի 26-ի ընտրությունների արցունքների չեղարկում պահանջող ընդդիմադիրներից առնվազն 16-ը ձերբակալվել են։ Ոստիկանական գործողությունից մի քանի ժամ անց Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին դիմել է երկրի սահմանադրական դատարան խորհրդարանական ընտրությունների արդյունքները չեղարկելու պահանջով։ Չորս օր շարունակված բողոքի ակցիաներից հետո Աբխազիայի ինքնահռչակ հանրապետության նախագահ Ասլան Բժանյան հրաժարական է ներկայացրել խորհրդարանը։ Հրաժարականն ընդունել է քվեների ճնշող մեծամասնությամբ 28 կողմ 1 դեմ։ Մինչ նախագահական նոր ընտրությունների անցկացումը Աբխազիայի ղեկավարի պարտականությունները կկատարի փոխնախագահ Բադրա Գումբան։ Բողոքի ակցիաները մեկնարկել էին անցած շաբաթավերջին, դրանց մասնակիցները պահանջում էին չվավերացնել Ռուսաստանի հետ կնքված ներդրումային համաձայնագիրը։ Thank you.